Դեին Սելինը Սարահոտնոսո վիկենդը շարունակվում է, իսկ այս պահին մեծ սիրով ուզում ենք ներկայացնել մեր հյուրերին, ովքեր որ մեր տաղավարում են, իսկ մեր տաղավարում են դերասան Վարդան Հովսեփյանը իր ընտանիքի հետ, կինը Կարինե Նուրիջանյանը և երկու որդիները Մաքսն ու Դավիդը. Բարի Լույս։ Շնորհակալ ենք, որ ձեր հանգստյան օրը սկսում եք մեզ հետ, եւ մենք քիչ առաջ խոսում էինք հորոսկոպից, առաջարկում ենք, որ դուք էլ միանաք մեր զրույցին եւ նախ հասկանանք, երբ որոշում էիք կայացնում ընտանիք կազմել, շատ կարեւոր քայլ է յուրաքանչյուր մարդու կյանքում, արդյոք ուշադրություն դարձրել եք նաեւ հորոսկոպին եւ ձեր համատեղելիությանը, թե ոչ։ Ես թվում Կարինեն հաստատ ոնց է լինի, ստուգած կլինի։ Բայց կարևորը այս դեպքում լավ բաներ են, ասել օրինակ անհամատեղելիության մասին խոսք չկա, վեճերի մասին խոսք չկա, այս երկու նշանների, հա, կույսերի եւ երկու վայրերի։ Ես կարծում եմ ամենակարևորը փոխմբռնումն է ընտանեկան, ի՞նչ կապ ունի հորոսկոպը։ Իրականում այդ էներգետիկայա, թե ամսվա հետ, այդ խորհրդի հետ, թե տարիների հետ, ինչ-որ մի մոգական մի ուժ, ինչ-որ մի էներգիա կա այդտեղ։ Տեսեք, սննահավատությունն էլ է, մոտավորապես նման բան, էլի չեմ ասում նույնն է, բայց եթե կենտրոնանաս, օրինակ, սեյֆ կատուն անցավ մեքենայի դեմով, ես այդտենց չգնամ, ուղիղ չգնամ։ Կամ սատկաս կռիչ տեսանք, բան ինչ որ փոքր ժամանակ անում ենք, չէ՞, տես մարդ չկա որ աչքի, գցում ենք վերևի տեն, ես մի այդ ինչ թվում է, էլի եմ ասում, դա ժողովրդների մոտ մնացած ինչ որ սովորություն։ Հա, ինչ որ սովորություններ են, որ եթե ուզենաս, օր ենթադրենք, հա, ես բաժակից կարճես ուզենաս կապես քո առօրյայի հետ, հաստատ մի բան կգտնես։ Այդ բաժակը քիչ է, այդ պիտի լինի ինքը այսքան լծված բան։ Չգիտեմ։ Սուրճ խմելուց հետո պետք է անպայման բաժակը նայենք։ Սուրճ խմելուց հետո պետք է բաժակը նայենք։ Բա որ իմանանք չէ լինելու է բաժակը։ Էդ էլ է զբաղվում քեզ։ Դե բա։ Բա ինչո՞ւ զբաղվեն։ Տնային ընտեսությունները մտել են։ Ինչո՞ւ ես ինչ ակտիվ էր այդ զբաղմունքը ամենայն դեպս հատկապես կանանց մոտ, որ այսպես մուտքերում բնակարանների պետք է անպայմանացնենք։ Չէ, դե տղամարդիկ այդ ժամանակ գործ չկա, ընկած գործ էինք ման գալիս, իսկ կանայք էլ դե սպասում են, որ տղամարդիկ գործ գտնեն, աշխատանք ունենան, ինչ անեն, դե սուրճ խմենք, սուրճ որ խմենք, տեսնենք, այսօր կգտնի աշխատանք տղամարդը, չէ՞ դա։ Արտադիր այդ բաժակի մեջ պիտի հարևանին տեսնի, ու այդ հարևանին ինչ որ բան ասել, ուտեղ գրած ալու, բա, այդ ո՞նց իմացած բան։ Ես փոզերով մարդ են տենում բաժակի։ Սնահավատությունները, եթե մի կողմ թողնենք, կան նաև չգրված այսպես տաբուներ, որոնք կան մեր հասարակության մեջ, օրինակ ասում են, որ եթե ամուսնանում են կինն ու տղամարդը, ցանկալի է, որ 4 տարի լինի տարբերությունը տղամարդու եւ կնոջ, որ ավելի համապատասխան լինեն։ Ձեր զույգի դեպքում ամեն ինչ այլ էր եւ փորձը ցույց է տալիս արդեն, որ դուք ունեք հիասքանչ ընտանիք, երկու երեխաներ, բայց չի խանգարում ձեր տարիքային տարբերությունը։ Ես կարճ կոնկրետ ասեմ, հետո կշարունակի Կարինեն, հա։ Ես իմ կնոջը տեսել եմ, ասել եմ իմ կինն ա լինելու, 13 տարվա տարբերություն ա մեր մոտ։ Ես նկարանում Պլաշատկայում բանում նկարանման էինք, խոսքը սերիալներից ինչ որ մեկի, Նուրիջանյան Կարինեն, կինս եկել էր պրակտիկայի այնտեղ, զվուկարեժիսոր ա ինքը մասնագիտությամբ, սովորում է Թատերական ինստիտուտ, իր ղեկավարը ուղարկել էր, որ գար մեր ցողիկի մոտ զվուկի բան պրակտիկայի։ Ես տեսա, ասեցի, որ իմ կինն ա լինելու, տենց էլ եղել ա, մենք 10 օր հետո նշանվել ենք ու ամուսնացինք, շատ արագ ամեն ինչ եղել, որովհետև ես այդ ժամանակ ես պլանավորել էի, որ պիտի ամուսնանայի ամենաառաջինը, որ խոսակցություններից ազատվեի։ Ամեն ինչ պլանավորված էր։ Երրորդ էլ ինչ էր մնում։ Մնում էր։ Մնում էր, դա ինչ էր։ Մենակ մի քիչ տարիքային ասում էի կարող է, բայց փոքր բան, հետո հասկացա, որ չէ, իրականում ընդհանրապես երը տարիք չի արցնում, այդ միշտ գործում։ Իսկ ձեզ համար Աթարինը չի կպնում։ Սկզբում ուշադրություն այդպես չեմ դարձրել, որովհետև չեն եղել, այսինքն դա չի երևացել էլի տարիքային տարբերությունը։ Հետո ընթացքում կարող է ինչ որ հարցերի շուրջ տարբեր ձև մտածենք, բայց այնքան փոքր են դրանք լինում, գլոբալ տենց ցույց չի երևում էլի տարիքային տարբերությունը։ Լավ, մենք համարենք ամեն ինչ իմացանք, հա, որ 13 տարվա տարբերություն կա, որ իրանք հանդիպել են նկարանման հրապարակում, որ Կարինեն հնչյունային ռեժիսոր է, որ դա շատ արագ է եղել, այսպես հստակ կոնկրետ Վարդանը հասկացել է, որ պետք է տեսավ
ինքնա, վերջ, 10 օր հետո դարձավ այդ ամիջի գործողությունը եւ դարձավ իրականություն։ Հիմա գանք հասնենք այս երկու հրաշքներին ու հասկանանք, թե նրանք ինչ մոտեցում ունեն ձեր մասնագիտությունների ինչ լավն է։ Սիրում են արդյոք մասնագիտությունը, հատկապես հայրիկի կամ այդ ուղությամբ ինչ որ սիմպտոմներ կան, գենետիկ փոխանցումը եղել է, կա, մինչև այսօր կա, բայց ես իրան խորհուրդ եմ տալիս, որ ինքը ուրիշ բանով զբաղվի ու լիքը փողա շատ այդքան։ Իսկ ի՞նչ նախասիրություններ կան։ Ավելի հեշտ բանով զբաղվել, իսկ ի՞նչ նախասիրություններ։ Համաձայն եմ, Վարդան, որ ծրագրավորումը իրականում այսօր շատ պահանջված է ու մարդկության 90%-ը, հա, կարելի ասել, կախվածություն ունենք միևնույն է շատ ծրագրերից, այսինքն այս գադջետներից մենք յուրաքանչյուրս կախվածություն ունենք այսօր, պահանջն է այդ տեսակ, բայց մյուս կողմից էլ չէ, որ կա թատրոն հասկացողությունը, որը որ ամենահին մասնագիտություններից մեկն է, որը որ դարեր շարունակ կյանք ունի ու դարեր շարունակ դեռ ապրելու է։ Ես խելագարվում եմ թատրոնի համար, ես խելագարվում եմ մեր մշակույթի համար, ես խելագարվում եմ մեր բոլոր արվեստագետների համար, ովքեր որ ստեղծում են, ովքեր որ ստեղծագործում են, ովքեր որ զբաղվում են արվեստով։ Ես անկեղծ ինքս փոքր ժամանակվանից որացում եմ, սիրել եմ, իսկապես սիրել եմ։ Ու փոքր ժամանակում համաս տարելա պարի եմ գնացել, բան առաջի անգամ կյանքիս մեջ, որ մի հատ հանրային հեռուստաընկերություն կար, եկել եմ ստեղ, մի հատ պավիլյոն կար, այդ պավիլյոնում պարել եմ ու գլխավոր պարողներից էի, այս հիմա մաքսիմ որ տեսնում եք, սենց եմ եղել։ Այս ես նույն ձևի, մի քիչ իրանից մեծ, մի երկու տարվա տարբերությունը, էլ երկար մազերով, վայ մենք ենք։ Այո, դուք եկեք, քանի որ քիչ առաջ խոսում էիք արձագանքը սոցհարթակներից, մեզ սոցհարթակները տալիս են հնարավորություն պեղելու եւ գտնելու ձեր լուսանկարները եւ հետեւելու ավելի շատ եւ հետեւելու այն բոլոր իրադարձություններին, որոնք տեղի են ունենում ձեր կյանքում։ Երեխաների արձագանքը, երբ տեսան ձեր լուսանկարները, շատ ջերմ էին։ Ինչ հիշողություններ են առհասարակ ձեզ մոտ արթնացում լուսանկարները։ Ջերմ հիշողություններ, ընդհանրապես սիրում եմ ես էլ երեխաներին, էլ մեզ, էլ լուսանկարներ հավաքելը, ու ավելի շատ սիրում եմ, երբ որ դրանք ալբոմի մեջ են լինում, տպված վիճակում, այդպես ավելի հաճելի է մի տեսակ։ Հա, այդ սովորություններում կինս, այդ շատ լավ սովորություն, տպում է ու հավաքում է։ Այն նկարները, որոնք նոր տեսանք, ձեր ընտանիքի մասին էին պատմում մեր հեռուստադիտողները, եւ չկար լուսանկարներ, եւ դուք բեմում եք, ահա։ Արաքսի հետ, հա, սա Լևոն Շանթի կայսր ներկայացումն է։ Որտեղ եք խաղում Երևանում։ Համազգային թատրոն։ Համազգային թատրոն։ Տարբերություն կա, հաշվի առնել, որ այսօր Վանաձորի թատրոնն էլ եք խաղում ու այնտեղ էլ ներկայացումներ ունեք, հանդիսատեսի մեջ շատ է տարբերությունը այստեղի եւ Վանաձորի։ Վանա, չէ, ես Վանաձորում չեմ խաղում, ուղղակի հյուրախաղերով եմ գնացել այնտեղ, տարբերությունը ասեմ, հա, թողներ են ինձ այստեղի հանդիսատեսը, ես անկեղծ ասում եմ, որ կա տարբերություն։ Մեր ամեն դեպքում ես ասում եմ, այն զգացողությունը, ինչ որ ստացել եմ, այն էներգետիկան, որ դալիչից ստացել եմ, շատ լուրր են։ Մի մարդ է նստած, ամբողջ 358 sold out եղավ, վաճառվեց բոլոր տոմսերը, 400 մոտավորապես 10 հոգի մարդ էին, աստիճանների վրա էին նստած, բան եւ այլն, ավելացրել էին ինչ որ աթոռների դրե, որ մարդիկ գային բալկոնում, կանգնած աթոռների հետևը կանգնած մարդիկ գային, մա շատ էին, մի շնչով նայել են ներկայացում, մի շնչով, մի հատ հեռախոսի զանգ չեկավ։ Իսկ այստեղ, իսկ այո, այսինքն Վանաձորում այդպես բաներ հնարավոր, այսինքն Հայաստանը ոչ միայն Վանաձորում, Վանաձորում մասնավորապես մարզային թատրոններում ավելի լուրջ են պատրաստում, նստում են, մեկ էլ ծնկ ապե ներկայացմանը, մեռնեմ կյանքից ու խոսում ա, այնտեղ դերասանը ճղվում ա, մեռնում ա արդեն, բան հոգի ա տալիս, մեղկա, այդքան տեքստ ա սովորել, բեմի վրա խաղում ա, ինչի համար ես խանգարում իրան, անջատի էլի, այդ մի ժամ ու կես անջատի նստի նայի ներկայացումը, գնա տուն, ով է քեզ զորով բերել, քեզ մեկ եկել ստիպել ասել ա տոմս առա, ես երևույթի, ես երևույթի, լավ, ինչև է, լավ բաներից խոսենք, չէ, որ այսօր ու ես գիտեմ, որ նաև Գյումրիում լավ հանդիսատես ունենք։ Կարինե, դուք ինչպես եք հասցնում հետևել և ձեր ամուսնու գործունեությանը թատրոնում, և երեխաների հետ եք արդյոք այցելում թատրոն, թե նաև ունենում եք ազատ ժամանակ միասին գնալու և դիտելու այլ ներկայացումներ։ Հետևում եմ
Երբ ժամանակ ունենում եմ, հետևում եմ պարտադիր, երեխաներն են սիրում նայել, Մաքսը շատ է սիրում, հենց կինոյի ժամերը գալիս են, ասում է պապայի կինոն, ու բոլորս պետք է նստենք նայենք պարտադիր. Ներկայացումներին էլ իրար հետ գնացել ենք. Վերջին ներկայացմանը իրան լավ չի պահել, բայց ասել եմ չբերեք, թե Դավիդը։ Հա, եկավ առաջի բանում նստես, կարգում նստես։ Երրորդ անգամ էր նայում այդ ներկայացումը։ Երկու անգամ իրա ձենը լսեցի բեմից, ուզում էի անկեղծ եմ ասում, ես չեմ սիրում դրանց, չի կարելի խանգարել։ Ուզում էի իջնեի, կապ չունեմ տղանա, մամային ասեի, կնոջս ասեի, վերցրեք մի հատ տարեք երեխուն, էլ չբերեք։ Հենց ներկայացման ժամանակ։ Ուղղակի զսպեցի, ինչ չարեցի։ Ես վստահ եմ, որ Մաքսը ուղղակի 3 անգամ էր դիտում, արդեն անգիր գիտեր, չէ՞, Մաքս։ Արդեն անգիր գիտեր։ Պաստորին այդտեղից ոչ թե դու ես մեղավոր, այլ մաման ու պապա, որ 3-րդ անգամ ինչի եք տարում, ինձ ուրիշ ներկայացնում։ Չէ, ինքը ասեմ ինչի է գալիս, որ վերջում իմ հետ դուք պատկերում։ Շատ ասի։ Բարսանում, բայց պատկերը վարակուրը բացվում, որ պիտի գանք պատկերում տակ, ինքը առաջինը կանգնացաբանում, ավա սցենայում։ Շատերին գայթակղումը հենց դա դերասանն է։ Ու պիտի բոլոր դերասանները ցես բռնի, ձեռքը պատկերում տա բանելի հետ է գնում, ինքն էլ կանգնում։ Այդ դրա համար է գալիս։ Դուրը գալիս է այդ հատվածը, հա։ Մաքս, որ վարակույրը բացում է, գնում ես խոնարհման, քեզ դուր է գալի այդ հատվածը։ Մի հատ գնանք իրար հետ ցույց տանք, ոնց ես անում, ես չգիտեմ դրա ձևը ոնց է։ Ինձ ցույց կտա ձևը։ Չէ՞։ Մի գաղտնիք գիտենք ձեր մասին, որ դուք բացի որպես դերասան ներկան, նաև գրում եք։ Դե այդ մեկ-մեկ հավասը ստանաս է գրում։ Բայց մենք ասում ենք, չէ՞, որ մենք հետևում ենք։ Հա, այսօր իսկ այդ ընտանի կազմելուց երեխաներից հետո եղավ, թե միշտ այդ հավեսը եղել է։ Չէ, մի քանի անգամ եղել, տես մտածել եմ, գրել եմ ու հիմնականում բանը, մեր Հոկտանյան Պետրոս ունենք, ինքը բանա գրում է։ Գրում եմ, ուղարկում եմ առաջինը իրան, մեկի կարդումացի ծաղում եմ, ասպը դու ես գրես, ասպը հա, ասպը, կծի էջ, ասպը լավ կծեմ, ինչ-որ բանել կարող է, ընդեղ ուղում է, բան անում, ոգտում է, կծում ենք, տենց։ Ես վստահ որ դա Կարինեից հետո եղավ, ինձ թվում է դա Կարինեից հետո եղավ։ Մուսան։ Մուսա, հայտնվեց Կարինեն, ձեր կյանքում… Այսինքն վատ ազդեցություն է թողել։ Վատ ազդեցություն է ակարը։ Երևի ասում է երեխեքից հետ երևի ավելի շատ, որտեղ դե միևնույնն է, այստեղ ստեղծագործը դուք եք ու այստեղ ձեր սիրո պտուղներն են, վստահ եմ, որ այո, նաև այդ առումով անդրադարձ ունեցել։ Դավիթը շատ լավ է, որ սկսեց քայլել, ըհն ակտիվացավ Դավիթը։ Դավիթը քանդում է, ես կասեմ։ Նրանք ազատ են քանդել ամեն բան, ահա… Սոնիկին էլ տեղ գտանք։ Ոնց են անցնում ձեր հանգստանները։ Շաբաթ կլինի, ուրբաթ կլինի, երկու շաբթի կլինի, երեք շաբթի, որ հանկարծ գտնում ենք ինչ-որ մի հատ ազատոր, մի բան կազմակերպում ենք։ Մի քանի օր առաջ Արզենի են գնացել ընտանիքով հանգստանալու, որ ջուտիկները իրենց լավ զգան, այն էլ նես վատ եղանակ արեց, համարից անկանխատեսելի մարդներ։ Այն երկու օրը, որ շատ ցուրտ էր անում, համարից համարյա դուրս չեկա։ Պաստորին լսում է, շատ է Վարդանը աշխատում։ Լավ։ Հա, շատ է։ Իսկ դուք բացի երեխաների դասիրակչական, հա, պարորյան, այն ամենապատասխանատու աշխատանքից ու մասնագիտությունից, հա, մայր, կողքից ունենում եք կա ժամանակ, որ տրամադրեք ձեզ կամ ձեր մասնագիտությանը։ Իմ մասնագիտությանը չէ, որովհետև ինքը շատ ուշադրություն է տենց ժամանակապահանջում, երեխաների հետ ուղղակի չեմ կարող, բայց պարապ չեմ մնում, մանկական լուսանկարչությամբ եմ զբաղվում, ինչպես նաև SMM դասեր եմ վերցրել, որպեսզի կարողանամ համաշխատել, համ երեխաների խնամքը ապահովել։ Համատեղում եք։ Փորձում եմ։ Ստացվում է։ Ինչ որ չափով, այո, եթե հիվանդ չեն լինում, ստացվում է, եթե հիվանդանում են, այդ արդեն իմ պլանները ամբողջովին փոխվում է։ Հատկապես տղաները այս տարիքում ասում են, որ մայրիկներին ավելի շատ են կապած։ Ու մանկապարտեզ էլ որ չի գնում, Մաքսը։ Պետք է աչքի դիմաց լինեմ պարտադիր։ Մեմոց ենց է, որ քնած ենք լինում, մեկ էլ զարթնում է։ Մամ, լացումա մաման, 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 գալիս է կարանում, ընդեղ կարան բան անում, մոգտ մաման, այն մեկ էլ ես մյուս տա զարտում, մաման, գալիս է անդեղ, ընդեղից, ընդեղ, ընդեղից, իրար այդ հետո երկուսով։ Այդ ընթացքում դու շատ դանդաղ հակտվում ես ու գնում ես աշխատանք։ Ես էլ իմ մամային եմ Շնորհակալություն ձեզ, ձեզ լավ օրենք, մաղթում լավ անգլիսանորը, այո, ամենակարևորը, որ բարդ հավատա ժամանակ ունենանք, այդ ժամանակը… Համաձայնում։ Այ, սրաշների հետ անցկացնում։ Համաձայնում։ Իսկ մենք սիրելիներս ասում ենք, որ առավոտ լուսովի կերն է եթերում, շարունակվում է, այս պահին երևի կլսենք լավ երաժշտություն, հետո կվերադառնանք տաղ